Սովորում ենք սինհալերեն, դասի թեման է խոհարարական գործ։ Սուդանում կեիմը, Պատրաստել, ույաննը, եփել, կապաննը, կտրել, սիհինովը կապաննը, մանրացնել, պուտե կապաննը, շերտատել, լայվատ կրաննը, կեղևազրկել, սուդաննը, լվանալ, ավասադաննը, ողողել, վիելաննը, չորացնել, տամբեննը, երացնել, իրացնել, բդուննը, տապակել, բելկու կրաննը, թխել, գորլը կրաննը, գրիլանել, վիշապային պասաննը, շոկեխաշել, հունդագաննը, խառնել, մույշերը կրաննը, խառնել իրար, վատ կրաննը, լցնել, էկատու կրաննը, ավելացնել, ունու կրաննը, տաքացնել, սուսիլ կրաննը, սառեցնել, պիլգանուաննը, մատուցել, ռսբալաննը, համտեսել, կալբերուդամաննը, համեմել, դեր իվատ կրաննը, թքամել, ավերնե կրաննը, ծածկել, տամբեննը, դեր իվատ կրաննը, պուտե կապաննը, Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcards.luna.com կայք և մարզեք այս և հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։